սիրելիներ, ես այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել մի շատ արդյունավետ միջոց, որը կիրառում եմ ազատապության դեպքում։ Տարվա մեջ լինում են ամիսներ, երբ որ ազատապություն է նկատվում, այդ դեպքում կարող եք օգտագործել սա եւ մի քանի օգտագործելուց հետո անպայման արդյունքը կզգաք։ Եվ կարելի է ասել, նույնիսկ հենց առաջին իսկ օգտագործելուց հետո արդյունքը կզգաք։ Ասեմ, ինչ է մեզ անհրաժեշտ։ Մեղը, ես միշտ գնում եմ օրգանականը։ Մեզ անհրաժեշտ է գերչակի յուղ։ Սա նույնպես գնում եմ միշտ օրգանականը։ Եվ պետք է մեզ ձվի դեղնուց։ Իմ մազերը երկար են, դրա համար ես օգտագործում եմ երկու ձվի դեղնուց։ Եթե կարճ է ձեր մազերը, ապա օգտագործեք միայն մեկ ձվի դեղնուց։ Հիմա պետք է ավելացնենք 3 ճաշի գթալ երչակի յուղ։ Հիմա ավելացնում ենք 1 ճաշի գթալ մեղրը։ Ավելացնում ենք ձվի դեղնուցը։ Եվ հիմա կխառնենք այնքան, մինչև որ համասեռ զանգված ստանանք։ Պետք է լավ խառնել, որպեսզի բոլորը խառնվեն, բոլոր բաղադրիչները իրար հետ լավ խառնվեն։ Ահա, այսպես խառնեցինք, հիմա մեր մազերի դիմակը պատրաստ է։ Սկսում ենք այս դիմակը արմատներից սկսած, մազարմատներին ենք սկզբում քսում եւ վերջում տարածում ենք միջև մազերի ծայրերը։ Երբ որ քսում եք մազերին, հետո դրեք այսպիսի գլխարկ եւ պահեք 2-ից 3 ժամ։ 2-ից 3 ժամ պահելուց հետո անպայման լվացեք ձեր նախընտրած շամպունով, այնուհետեւ արդյունքը անպայման կզգաք։ Մեկնաբանություններում կարող եք գրել նաև ձեր տարբերակները, թե ինչպես եք պայքարում ազատապության դեմ և ինչ միջոցներ եք կիրառում։